Ես ու ընկեր Գոռը ձեզ շատ կարևոր բան ունենք ասելու։ Արի ասենք օքի։ Բա երբ ընկեր Սոնան կառողջանա։ Ինչի ընկեր Սոնան, գրիպ ա։ Թու, ոտքը հերիք չէր, հիմա էլ գրիպ։ Ձեզ եմ ներկայացնում քաղաքի լավագույն առաքիչին։ Հələ սպասի, ես ինչ դեզինֆորմացիա ես տալիս։ Հələ սպասի, ես ասելիք ունեմ։ Այս քաղաքի ամենալավ առաքիչը Ստեփանոս Առաքյալն է։ Այս շրջապատը տուր է։ Իմ շրջապատ ասելով այն առաքիչին ուշենիկով տղու է, տես։ Իմ շրջապատում տես բաց գույնի դեմքով տղեկ չկան։ Ոչ մի ձև չի ստացվում մեզնից խոսենք։ Մենք չկա։ Ու խոսալու բան էլ չկա։ Չեմ հասկանում, Սոնան չի կարա 2 օր հանգստանա, թե պետք է նենց անենք, ստեղ ախրանիկներ բերենք։ Վախ, էն կինոների պես։ Նկարը դատարկ է մասպիտը, ոխ, օդիկոլոնի հոտ է, ավելի լավն է։ Հիմա էլ ուրիշ մարդու է սիրահարվում։ Սոնայի ստուդիայի բոլոր աղջիկները շատ սիրուն են։ Սիրուն։ Սիրահարվեց, էս էլ սիրահարվեց։ Նամակ ունեմ Սոնա Եսայանի համար։ Ինձ Սոնան զգուշացրել է։ Տվեք, ես կփոխանցեմ։ Դե, փաստորեն չուղարկեցին նամակը։ Արի ասենք օքի, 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 օքի։ Բայց ոնց որ լավ տղա ես։ Ապա մեռնեմ կյանքիդ, ոնց դա չուտեղ չեն տվել։ Մեր հետ ասա դու օքի։ Գրիգը ինձ տեղի նայող նշանակեց։ Չնայած միշտ էր տենց, ուղղակի որոշել էինք ապուբլիկաված չանենք ես ու ընկերս։